Գիտեք, որ մենք շատ դժվար ժամանակներով ենք անցնում և մտահոգվելու, անհանգստանալու բազմաթիվ պատճառներ ունենք, բայց ես ուզում եմ, որ մենք այսօր այս հրապարակում այս գարնան առաջին օրը իրար լիցքավորենք էներգիայով, դուխով, հաղթանակով, լավատեսությամբ։ Ես գիտեմ ամենատարբեր տեղերից և առիթներով սկսվել են և կսկսվեն շահարկումներ, թե այս հրապարակում, այսպես ասած բերված մարդիկ են և այլն և այդպես շարունակ։ Այդ, խնդրում եմ, մի րոպե, այդ փաստին անդրադառնալու մի ձև կա, այդ հարցին պատասխանելու մի ձև կա, հրապարակի հավաքականությունը, թե առաջին շարքից մինչև վերջին շարքը, ինչպես են մարդիկ մասնակցում և հաղորդակցվում հարթակի հետ։ Ուրեմն մենք այսօր գարնան առաջին օրը պիտի ցույց տանք, որ ինչպես եղել ենք, այնպես էլ կանք և կլինենք միասին, որպես Հայաստանի Հանրապետության հպարտ, հաղթական, լավատես, դուխով քաղաքացիներ։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, արդեն 13 տարի մարտի 1-ին Հայաստանում հանրային միջոցառումներ են տեղի ունենում։ «2008 թվականի մարտի 1-յան իրադարձությունները տեղի ունեցան հետո, այդ հավաքները տեղի են ունենում այդ իրադարձությունները նշանավորելու 10 զոհերի հիշատակը հարգելու նպատակով։ 2021 թվականի մարտի 1-ը սակայն դիմավորում ենք բոլորովին այլ իրավիճակում։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ծանր հետևանքները, մեր հազարավոր զոհերի փաստը, մեր անհետ կորածների առկայությունը, մեր բազմաթիվ եղբայրների և քույրերի գերեվարված լինելու հանգամանքը, բռնության շարունակական քարոզը, զինված ուժերը և դատական համակարգը քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու փորձերը մեր առաջ դրել են նորանոր մարտահրավերներ։ Այդ մարտահրավերները ունեն անվտանգային, արտաքին քաղաքական, տարածաշրջանային, ներքաղաքական բնույթ և այդ մարտահրավերների կառավարումից է կախված մեր երկրի և ժողովրդի ապագան։ Հիմա արդեն հասել ենք մի կետի, որ սպառում ենք սխալվելու մեր հնարավորությունները։ Մեր անկախության 31 տարում մենք թույլ ենք տվել բոլոր հնարավոր սխալները, բոլոր սխալները, որ հնարավոր էր տեսականորեն և գործնականում։ Վերջին 2 տարի 10 ամսում նույնպես մենք թույլ ենք տվել բոլոր հնարավոր սխալները, ես նկատի ունեմ հեղափոխությունից հետո։ Խոսքը մեր կառավարության մասին է։ Խոսքը անձամբ իմ մասին է։ Եվ ես ուզում եմ ձեզնից բոլորից, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներից, Սփյուռքի բոլոր հայերից,
Արցախի հանրապետության բոլոր քաղաքացիներից ներողություն խնդրել իմ թույլ տված բոլոր սխալների համար։ Ես շատ եմ մտածել, թե որտեղ եմ սխալվել։ Այդպիսի կոնկրետ դեպքեր իհարկե կարելի է թվարկել, բայց ավելի կարևոր է, թե ինչու ենք մենք սխալվել, ինչու է սխալվել մեր կառավարությունը, մեր թիմը քաղաքական։ Որքան էլ տարօրինակ թվա, մեր սխալների մեծագույն պատճառներից մեկը մեր սիրված լինելն է եղել որպես իշխանություն։ Մենք այնքան սիրված ենք եղել, որ ձգտելով արդարացնել ժողովրդական այդ սերը եւ մեր սերը ժողովրդի ու հայրենիքի նկատմամբ ցանկացել ենք ամեն ինչ անել ճշգրիտ եւ կատարյալ։ Եվ կատարելության փնտրտուքը շատ դեպքերում բերել է անգործության։ Երբեմն իրադրության բերումով անխուսափելի է եղել ընտրությունը վատի եւ վատթարագույնի միջև, բայց մենք հրաժարվել ենք կատարել այդ ընտրությունը, մտածելով, որ ժողովուրդը մեզ իշխանության չի բերել, որ մենք իր առաջ դնենք վատը կամ վատթարագույնը։ Ժողովուրդը մեզ իշխանության է բերել, որ մենք իր համար ընտրություն ձևավորենք լավի ու լավագույնի միջև։ Ու մինչ մենք ջանքեր ենք գործադրել, ստեղծել ընտրություն լավի եւ լավագույնի միջև, պարզվել է, որ վատի ու վատագույնի ներկայությունը այնքան արմատացած է, այնքան խորը, որ ընտրությունը անբեկանելի է եւ անշրջելի, եւ լավագույն ընտրությունը պիտի լիներ վատի ընտրությունը։ Եվ այնուամենայնիվ սխալներ դժբախտաբար գործել է ոչ միայն մեր իշխանությունը, ու որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպես երկրի ղեկավար, ուզում եմ մեր ժողովրդից ներողություն խնդրել երրորդ հանրապետության բոլոր իշխանությունների, բոլոր սխալների համար։ Բայց սա չեմ ուզում հնչի որպես ափսոսանք, այլ ուզում եմ հնչի որպես նշան մեր հաստատակամության, որ մենք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներս չենք հանձնվի, երբեք չենք հանձնվի հանուն ազատ եւ երջանիկ Հայաստանի մղվող մեր պայքարում, կունենանք այնքան կամք ու հաստատակամություն, այնքան սեր ու վճռականություն, որ հետևողականորեն կաշխատենք, հետևություններ կանենք անկախությունից ի վեր մեր արած բոլոր սխալներից, ոչ միայն կկրկնապատկենք երջանիկ ու հզոր երկիր ունենալու մեր ջանքերը, այլև առավելը կանենք այդ ջանքերը արդյունավետ դարձնելու համար։ Բայց նաև կարևոր է, որ երկրի այս բարդ իրավիճակով պայմանավորված մենք կամք ունենանք պաշտպանելու այն բոլոր արժեքները եւ նվաճումները, որոնք ունեցել ենք անկախությունից ի վեր։ Մենք խոսում ենք սխալներից, ասում ենք, որ գործել ենք մեծ ու փոքր բազմաթիվ սխալներ, բայց սա չի նշանակում, թե նվաճումներ չենք ունեցել։ Մեր մեծագույն խոստումը ահա պիտի լինի այդ նվաճումները պահպանելը եւ պաշտպանելը։ Այդ կարևոր նվաճումներից մեկը, որ մենք ունենք, ժողովրդի իշխանությունն է։ Ժողովրդի կողմից իշխանություն ձևավորելու իրավունքը եւ այն բոլոր ճգնաժամերը, որ մենք ունենք,
պիտի լուծվեն ոչ թե ժողովրդի սահմանադրական իշխանության հաշվին, այլ ընդհակառակը ժողովրդի իշխանության վերահաստատմամբ։ Իշխանություն ձևավորելու ժողովրդի իրավունքը ոչնչով չպետք է վտանգվի, այլ ընդհակառակը ավելի պիտի ուժեղանա։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում միայն ժողովուրդը պիտի որոշի, ով լինի իշխանություն եւ ով չլինի իշխանություն։ Մեր ընթացիկ ճգնաժամի առանցքը հենց սա է։ Ժողովրդի իշխանությունը իր ձեռքից ուզում են խլել եւ մենք հրապարակում հավաքվել ենք ասելու, որ դա թույլ չենք տալու, դա թույլ չենք տալու։ Թույլ չենք տալու տասնամյակների պայքարի ու զրկանքների արդյունքում ձեռք բերած այդ նվաճումը ոչնչացնել եւ դուք ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչպես եղել այնպես էլ շարունակելու է մնալ բարձրագույն իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Կապ չունի, ով կլինի այստեղ կանգնած, որպես առաջնորդ ժողովրդին դիմելիս, նա կարող է լինել միայն մեկը, որին ժողովուրդը կընտրի իր ազատ, հպարտ, ինքնիշխան կամ արտահայտությամբ որևէ ուրիշ ճանապարհ իշխանության հասնելու մենք ժողովուրդը քաղաքացին կառավարությունը պարզապես թույլ չի տալու, պարզապես թույլ չի տալու։